Ողջույն, առաջին լրատվականի եթերում տարածաշրջան եւ Անդին, հայացք Երևանից հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, անդրադառնալու ենք մեր տարածաշրջանում եւ դրանից դուրս տեղի ունեցող կարևորագույն իրադարձություններին։ Նախորդին Փարիզում կայացած հանդիպումից հետո Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հռչակագիր են ստորագրել պատերազմի ավարտից հետո Ուկրաինայում բազմազգ ուժերի տեղակայման մասին։ Մակրոնը նշել է, որ ամիսներ տևած բանակցությունների արդյունք հանդիսացող համաձայնագիրը կամավորների կոալիցիայի մեջ ներառում է 35 երկիր ու ամրագրում անվտանգության ամուր երաշխիքներ, այդ թվում արևմտյան երկրների կողմից Կիևին աջակցելու պարտավորություն ռուսական նոր հարձակման դեպքում։ Նա նշել է, որ փաստաթուղթը ներառում է ԱՄՆ-ի գլխավորությամբ հրադադարի մոնիթորինգի մեխանիզմի ստեղծում։ Պատերազմի ավարտից հետո ուկրաինական բանակը կկազմի 700,000 մարդ եւ այն կգործի որպես պաշտպանության առաջին գիծ ռուսական ագրեսիայի դեմ արևմտյան երկրների աջակցությամբ։ Նրա խոսքով Թուրքիան կստանձնի ծովային անվտանգության պատասխանատվությունը։ Միևնույն ժամանակ Մեծ Բրիտանիան ու Ֆրանսիան ռազմական բազաներ կբացեն Ուկրաինայում։ Այս մասին հայտնել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Սթարմերը։ Նա նշել է նաեւ, որ եվրոպացի ու ամերիկացի դաշնակիցները կանգնած են Ուկրաինայի նախագահ Զելենսկու կողքին, պաշտպանելով խաղաղությունը։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը պարզաբանել է, որ կոալիցիան յուրաքանչյուր երկրի կոնկրետ պարտավորությունները դեռևս նախագծային փուլում են։ Տուսկը ասել է, որ ընդհանուր դիրքորոշումը, որը նաև կհստակեցնի ԱՄՆ-ի մասնակցությունը նախագծում, պատրաստ կլինի հունվարի վերջին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հրապարակել է մինչև 50 միլիոն բարել վենեսուելական նավթի վերամշակման ու վաճառքի ծրագիրը, որը մնացել էր Վենեսուելայում ԱՄՆ-ի կողմից իրականացված շրջափակման պատճառով։ Թրամփը սոցիալական ցանցերում հայտարարել է, որ Վենեսուելան կվաճառի պատժամիջոցների տակ գտնվող 30-ից 50 միլիոն բարել նավթը, որն ուղիղ կերպով կուղարկվի Միացյալ Նահանգներ, էներգետիկայի նախարար Քրիս Ռայթի կողմից անմիջապես իրականացվելիք ծրագրի համաձայն։ Այս նավթը կվաճառվի շուկայական գնով եւ ես, որպես Միացյալ Նահանգների նախագահ, կվերահսկեմ այս գումարը ապահովելու համար, որ այն օգտագործվի Վենեսուելայի եւ Միացյալ Նահանգների ժողովրդի օգտին, ասել է Թրամփը։ Միևնույն ժամանակ ABC News-ը հղումանելով իր աղբյուրներին հաղորդում է, որ ԱՄՆ վարչակազմը պահանջում է, որ Վենեսուելան խզի տնտեսական կապերը Իրանի, Չինաստանի, Կուբայի եւ Ռուսաստանի հետ որպես նավթարդյունահանման զարգացման պայման։ Սիրիայի եւ Իսրայելի միջև ստեղծվել է համատեղ հետախուզական մեխանիզմ ԱՄՆ հսկողության ներքո, համաձայնագրի մասին հայտարարել է 3 երկրների պաշտոնյաների համատեղ մամուլի ասուլիսում, որը տեղի ունեցել հունվարի 6-ին Փարիզում։ Համատեղ հայտարարության մեջ նշվում է, որ Իսրայելը եւ Սիրիան ԱՄՆ հսկողության ներքո համաձայնել են ստեղծել համատեղ կապի մեխանիզմ հետախուզական տվյալների փոխանակման անհապաղ ու շարունակական համակարգումը ապահովելու, ռազմական լարվածությունը թույլատնելու, դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ առևտրային հնարավորություններ ընդլայնելու Ամերիկյան Axios լրատվական կայքը հաղորդում է, որ կապի կենտրոնը, որը կգործի 24/7 ռեժիմով ու կծառայի որպես ցանկացած անհամաձայնություն արագ լուծելու եւ թյուրըմբռնումները կանխելու հարթակ, կգտնվի Հորդանանի մայրաքաղաք Ամաննում։ Նշվում է նաեւ, որ հաջորդ քայլը կլինի ապառազմականացած տնտեսական գոտու ստեղծումը իսրայելա-սիրիական սահմանի երկայնքով։ Եռակողմ համաձայնագիրը ձեռք է բերվել Անկարայում ԱՄՆ դեսպանի, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի Սիրիայի հարցերով հատուկ դեսպան Թոմ Բարաքի, Սիրիայի արտգործնախարար Հասան Ալ-Շիբանիի եւ Վաշինգտոնում Իսրայելի դեսպան Իչել Լեյթերիի միջև։ Հատկանշական է, որ համաձայնագիրը ձեռք է բերվել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի ԱՄՆ կատարած այցից հետո։ Համաշխարհային լուրերից անցում կատարենք տարածաշրջանային նորություններին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ, այս մասին հայտնում է Թուրքիայի նախագահականը։ Հեռախոսազրույցի ընթացքում նախագահները քննարկել են երկկողմ հարաբերությունները, ռազմաարդյունաբերության եւ առևտրատնտեսական ոլորտում համագործակցությունը։ Կողմերը նաեւ անդրադարձել են Գազայի, Վենեսուելայի շուրջ տեղի ունեցող վերջին զարգացումներին, ինչպես նաեւ համաշխարհային ու տարածաշրջանային այլ հարցերի։ Իրանում բողոքի ակցիաները շարունակվում են տարածվել, դրանում ընդգրկելով ամբողջ երկիրը։ Նախորդին իրանական ՀՌԱՆ իրավապաշտպան կազմակերպությունը հաղորդել է, որ Իրանի 92 քաղաքներում տեղի ունեցած զանգվածային բողոքի ցույցերի հետևանքով զոհվել է 36 մարդ, իսկ ավելի քան 2000-ը ձերբակալվել։ Միևնույն ժամանակ հայտնի է դարձել, որ Իրաքի սահմանի մոտ գտնվող իրանական Աբդանան քաղաքը ամբողջությամբ ցուցարարների վերահսկողության տակ է վերցվել։ Fox News-ի տվյալներով Աբդանանից բացի գրավվել է նաև Մալեք Շահի քաղաքը։ Այսօր նշանակալի
իրադարձությունը տեղի ունեցել Իրանի արևմտյան երկու քաղաքներում, որոնք փաստացի անցել են ցուցարարների վերահսկողության տակ եւ մարդիկ դա տոնում են փողոցներում։ Fox News-ին ասել է Իրանի Դիմադրության ազգային խորհրդի արտաքին հարաբերությունների կոմիտեի անդամ Ալի Սաֆավին։ Մարդու իրավունքների ազգային խորհրդի նախագահ Մարիամ Ռաջավին նույնպես գրառում է կատարել X-ում շնորհակալություն հայտնելով Մալեք Շահիի եւ Աբդանիի ցուցարարներին, ովքեր նրա խոսքով ստիպեցին ռեժիմի անվտանգության ուժերին նահանջել։ Միևնույն ժամանակ Իրանի թագաժառանգ Ռեզա Փեհլևին Fox News-ին ասել է, որ ինքը հանդես է եկել անցումային գործընթացը ղեկավարելու համար, նշելով, որ իր նպատակը խաղաղ փոփոխություններն են ազգային հանրաքվեի եւ Սահմանադրական ժողովի միջոցով եւ որ ինքը ավելի քան երբևէ պատրաստ է միանալ Իրանում ընթացող պայքարին վճռական պայքարի մեջ մտնելով։ Նա Շոն Հանթիի հետ հարցազրույցում նշել է, որ իր դերն է օգնել իր հայրենակիցներին հասնել այդ նպատակին եւ որ նա անաչառ է այս հարցում, եթե դա աշխարհիկ ժողովրդավարություն լինի։ Միևնույն ժամանակ Փեհլևին դիմելով Իսլամական Հանրապետության անվտանգության ուժերին կոչ է արել նրանց միանալ ժողովրդին, դա անվանելով ազգային պարտականություն։ Սա ուղղակի կոչ է Իրանի զինված ուժերին եւ անվտանգության ուժերին։ Դուք հագել եք համազգեստ Իրանի ազգը պաշտպանելու համար եւ դուք կանգնած եք հստակ պատմական ընտրության առաջ։ Այս օրերին, երբ Իրանի քաջարի եւ միասնական ժողովուրդը կերտում եւ գրում է պատմություն, հարցնում եմ ձեզանից, պատմության որ կողմում կկանգնեք, հանցագործների թե ժողովրդի, ասել է նա։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, մնացեք Առաջինի հետ։